Վանաձորի բժշկական կենտրոնը այս պահի դրությամբ արդեն ընդունել է Արցախից բռնի տեղահանված ընտանիքներից 5 երեխայի ծնունդ։ Մեկ օրում ծնվել է 2 փոքրիկ։ Փոքրիկների առաջին բժիշկը նրանց վիճակը գնահատում է բավարար։ Հոկտեմբերի 24-ին Վանաձոր բժշկական կենտրոնի ծննդատանը ծնվել են մեր Արցախի հայրենակիցների 2 բալիկներ՝ աղջիկ և տղա։ Նորացիների վիճակը գնահատվում է բավարար։ Միակ բարեմաղթանքս, որ խաղաղություն լինի և մեր երեխաները մեծանան խաղաղ երկնքի տակ։ Օրվա հերոսուհու Գաբրիելայի ընտանիքը Ստեփանակերտից է։ Նա ընտանիքի 3-րդ զավակն է։ Մայրը երաժիշտ է, ջութակահար, հայրը զինվորական։ Շրջափակման ընթացքում ի թիվս այլ դժվարությունների ընտանիքի համար ավելացավ նաև հղիության ընթացքում անհրաժեշտ դեղերի ու վիտամինների բացակայություն։ Շատ դժվար ենք անցկացրել, հիմնականում վերջի 3 ամիսը շատ դժվար էր։ Առողջական խնդիրներ կար, դեղեր էին նշանակել, հեմոգլոբինի հետ կապված շատ ահավորիչեցում կար։ Ասեցին, որ պիտի անպայման դեխմեմ, բայց Ստեփանակերտում, հարակից քաղաքներում, գյուղերում, ոչ մի տեղ մենք չկարողացանք այդ տեղը գտնել։ Հետո ինձ խորհրդովեցին, որ Արցախում մայրիկների ակումբ կա Facebook-յան։ Խորհրդովեցին, որ այդ էջով փորձեմ, միգուցե կարող են նվիրել, և փարքացո, որ գտանք, ինքը հետագայում խմեցի, դզվեց, բարձրացավ։ Ընտանիքը Ստեփանակերտը լքել է սեպտեմբերի վերջին, երկար ու դժվար ճանապարհից հետո նրանք տեղափոխվեցին Վանաձոր։ Բազմանդամ ընտանիքն այս պահին ունի միայն մահճակալների խնդիր։ Դուրս ենք եկել սեպտեմբերի 26-ին, 28 ժամ հետո հասել Գորիս։ Մի քանի օր մնացել ենք Գորիսում հյուրանոցում, հետո արդեն ինտերնետով տուն գտանք ստեղ Վանաձորում, ու արդեն քանի որ երեխայի ծնվելու օրերը շատ մոտ էր, որոշեցինք շուտ տեղափոխվել Վանաձոր։ Հարևան սենյակում Յուրին է, նրա ընտանիքը Մարտակերտի շրջանի ջանգաթաղ յուղից է։ Տարհանման ժամանակ նրանք հասցրել են իրենց հետ վերցնել միայն երեխաների համար հագուստ և փաստաթղթերը։ Այժմ նրանք բնակվում են Սպիտակում։ Ամեն գյուղում մենք երեխեք հետ միասին տանը մենակիք, տղամարդկանց սաղկան չլին, պոստերը համար մեկին տվել։ Հետո մի քանի ժամ հետո ասեցին, որ պիտի դուրս գան Թուրքիա, արդեն գյուղն է։ Դե մեզ մի մարդ տարավել, տղամարդիկ դաժե տերակ չէին, որ մենք գյուղում չենք։ Յուրին ևս ընտանիքի 3-րդ զավակն է, մայրն ասում է, պինդ երեխա է, որ դիմացավ այս ամենի։ Տղա աղջիկս 8 տարեկան, տղաս էլ 6 կնի, 3-րդ հերոսն է, 2-ը 8 հարյուրացն է, 1048 սանտիմետր։ Նժդեհն ավելի վաղ էր ծնվել, նա ընտանիքի 3-րդ տղան է։ Ընտանիքը Արցախից բռնի տեղահանվել ու Հայաստանի հասել սեպտեմբերի 24-ին, ավելի քան 26 ժամ մնալով ճանապարհներին։ Չէի պատկերացնում, որ կարող է նորմալ տեղ հասնեմ, այդքան ճանապարհը շատ վատ էր, և սնունդ էլ շատ քիչ էինք վերցրել, երևի մի կես օրվա սնունդ էինք վերցրել, երեխաները սոված էին արդեն ճանապարհին, երբ հասան Գորնիձոր, արդեն այդտեղ շատ ջերմ ընդունելության մեզ դիմավորեցին, ինչի համար շատ շնորհակալ ենք։ Մայրիկը նժդեհի տեսակը համարում է պայքարող։ Բոլոր մայրիկների համար կարևորը բժիշկների թե ընդունելությունն էր, թե հոգատար ու ջերմ վերաբերմունքը իրենց նկատմամբ, որն էլ նրանք ստացել են Վանաձորի բժշկական կենտրոնի հարկի տակ։ Բժշկական անձնակազմ ուղղակի մի հրաշք մարդիկ էին, շատ մեծ հոգատարությամբ մեզ ընդունեցին այստեղ։ Մի փոքր դժվար ունեցա բալիկիս, բայց էլ իր պայքարի արդյունքում ամեն ինչ լավավարտ ունեցավ, ինձ հետ միասին ինքն էլ էր պայքարում, բլոկադա 9 ամիսները միասին, երբ չկար նորմալ ծնվելու բան, որ ասենք վիտամինները երեխան նորմալ ստանար, չկար, տարական բաները չկար, ինքը իմ հետ հավասար պայքարել է։ Ու չնայած դժվարություններին, Վանաձորի բժշկական կենտրոնում լույս աշխարհ եկած արցախցի փոքրիկները նոր կյանքի սկիզբ են ազդարարում։ Նրանց և բոլոր փոքրիկների համար մայրիկների բարեմաղթանքը մեկն է, որ ապրեն խաղաղ երկնքի տակ։ Աղոթել եմ ես, երազել եմ ես, ու սպասել եմ լուրտերին, արտասվել եմ ես, համբերել եմ ես, որ այսօր ես կրկեմ քեզ, իմ սրտի տակ քո սրտիկն է սարկում։ Աշխեն Սուքյասյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթապանը։